Ես անկարող հոգսից անվերջ քեզ եմ ուզում նվիրել մի էջ։ Ես թատրոնով վարակված մարդ քեզ եմ փնտրում կենցաղում բարդ։ Ես քո հայացքը որոնելով դարձել եմ սթափ անկարող։ Ես կսրբեմ քո արցունքը եւ այլևս չի լինի ցավ։ Ես չգիտեմ ինչի ծնվեց քո նկատմամբ այս զգացմունքը, եւ ես կուզեմ քեզ հետ կիսել թե լաց, թե խինդ եւ նույնիսկ սեր։ Ես զարմանքով նայում եմ քեզ եւ ուզում եմ մնալ անքուն։ Ես փորձում եմ հեռուն փախչել ու քո ձայնն եմ լսում թաքուն։ Ես քո լեցուն աչքերի մեջ կորցրել եմ իմ բարևը։ Ես անբարան կուզեմ երթվել, որ քո մեջ են իմ բարերը։